ներկայացում օրինակ, որը լրության մեջ է խաղացվում, այսինքն ներկայացում, որտեղ մարդիկ գնում են, այսինքն իրենց աչքերը փակ են եւ դերասանները օգնում են, տեքստեր են ասում եւ այլն, եւ դա կլինի պատկերասրահում կամ առայ թատրոնի ամսի 2-ին եւ 4-ին, այսինքն մի ինչպես միշտ նոր բաներ, ինչպես միշտ հետաքրքիր ներկայացումներ։ Այս տարի կրկին մեզ աջակցում է մշակույթի նախարարությունը, ինչի համար մենք շնորհակալ ենք իրենց, եւ մեզ աջակցում է մեր գործընկերներ, մեր ընկերները, Ռենեսանս հիմնադրամը, եւ իրենք այդքան են, ոնց ասեմ, մտե կազմակերպչական հարցերի մեջ, եւ մեզ աջակցում է տարբեր հարցերով, որ մենք որոշել ենք, որ իրենք համա իրականացնողն են 2018-ի iFest-ի, դա, եւ նույնիսկ մենք մտածել ենք Արկապուսի նման մի բան, who are the best as Renaissance is with us. Դա այս տարվա այս ամենի չի մասին։ Հա, մենք 16 տարեկան ենք, մենք դեռ teenager ենք, մենք 16 տարեկան մարդիկ ստանում են ազդակիր, եւ այսինքն passport, ինչ են ճանաչում անցում, հա, այսինքն pass գաղափարը, որ iFest-ը դա անցում է դեպի թատերական աշխարհ, այսինքն այդ ինչով զբաղվում է յուրաքանչյուր փառատոնը եւ բնականաբար iFest-ը, եւ այստեղ այս ամենի ինչ կապված է, որ passport, password, օրինակ որնա գաղտնաբար, հա, password-ը որնա iFest-ը, այսինքն հանդիսատես գրի տուկ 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 գաղտնաբար iFest-ը անցի, եւ այլ այս ամենի չգրանով passport, passenger, օրինակ, հա, passenger-ը ինչ, մենք բոլորս passenger-ներ ենք iFest-ի ժամանակ թատերական ավիաուղիներով, ասենք, եւ